Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Ստեփան Ավանում շաբաթը սկսվել է աշխատանքային խորհրդակցությամբ, առաջին հատվածում քաղաքապետարանի աշխատագիտները շնորհավորել են Միքայել Ղարաքեշիշյանին ծննդյան օրվա կապակցությամբ, որից հետո ներկայացրել են տեղեկատվություն կատարված աշխատանքների մասին։ Քաղաքապետարան անդրադառնալով նախադպրոցական ուսումնական հաստատություններին նշել է, որ 136 երեխա մանկապարտեզից դպրոց կգնա, արդեն սկսվել են ընդունելությունները։ Քաղաքապետը համապատասխան բաժնի պատասխանատուին հանձնարարել է հետևել, որ մանկապարտեզներ երեխաները ընդունվեն տվյալ կրթօջախի հարակից թաղամասից։ Ըստ Ղարաքեշյանի պետք է այնպես անել, որ բացառվեն թաղամասից թաղամաս հաճախումները, իսկ այն երեխաները, որոնք չեն հաճախի մանկապարտեզ, կպարզվեն պատճառները։ Ղարաքեշյանը հանձնարարել է նաև, որ հնարավորություն տրվի բոլոր փոքրիկներին նախադպրոցական կրթություն ստանալու։ Քաղաքապետին զեկուցվել է, որ Ստեփան Ավանից 22 երեխա է հերթագրվել հանքավան ճամբար գնալու համար։ Խորհրդակցության ընթացքում խոսվել է նաև խոթարկների մասին, քաղաքապետը եւս մեկ անգամ հանձնարարել է թարմացնել բոլոր պայմանագրերը։ Անդրադարձ է կատարվել նաև սեփական եկամուտների հավաքագրմանը, ամսվա պլանից ֆինանսների բաժինը փոքրինչ ետ է, քաղաքապետի հանձնարարությամբ աշխատանքներ կտարվեն պլանը 100%-ով կատարելու ուղղությամբ։ Քննարկվել են նաև այլ հարցեր, տրվել են նոր հանձնարարականներ։ Շարունակում ենք թողարկումը։ Ստեփան Ավանի քաղաքապետարանը տեղեկացնում է, որ քաղաքի հրապարակում տեղադրված են տեսախցիկներ և կնկարահանվեն բոլոր այն անձին, ովքեր արևածաղկի սերմերի կեղևներով կեղտոտում են հրապարակը։ Այդ բոլոր կադրերը առաջիկայում պետք է հրապարակվեն, այնպես որ խորհուրդ է տրվում խուսափել հրապարակը աղտոտելուց, առավել ևս, որ քաղաքում չկա մի վայր, որտեղ տեղադրված չլինեն աղբարկղեր։ Ստեփան Ավանի քաղաքապետարանը խստորեն հետևել և հետևելու է քաղաքի մաքրությանը, խնդրվում է գնահատել գործադրվող ջանքերը և գոնե չխանգարել այդ գործընթացին։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի հանձնարարությամբ առաջիկայում ևս մեծ ուշադրություն է դարձվելու այս հարցին։ Արվելու է հնարավոր ամեն բան քաղաքի արտաքին տեսքի վրա բացասական ազդող անձանց բացահայտելու և հասարակությանը ներկայացնելու ուղղությամբ։ Այլ թեմաներ. Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի տարբեր խմբակների սանները ստացել են ավարտական վկայականներ հանդիսավոր արարողության մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մշակույթին ու արվեստին առավել մոտ լավագույն մանկավարժների ուղեկցությամբ և Հայաստանի լավագույն մշակույթի պալատում Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում հուզված են բոլորը, հրաժեշտ են տալիս այն երեխաներին, ովքեր նախ սովորել են ապա բարձրացել բազմաթիվ բեմեր ու բարձր պահել ինչպես կրթօջախի, այնպես էլ Ստեփան Ավանի պատիվը։ Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Ղարաքեշյանը ավարտական վկայականներ հանձնելուց առաջ հորդորում է մշտապես հիշել առաջին քայլերը։ Եվ
Վկայականները հանձնվում են միևնույն ժամանակ մշակույթի պալատի սաները հանդես են գալիս այն ամենով, ինչ սովորել են։ Ավարտական վկայականներ ստացողները չեն մոռանում նաև շնորհակալություն հայտնել մշակույթի պալատի տնօրինությանն ու մանկավարժներին։ Խորհրդանշական նվերը մշակույթի պալատի համար է, որպեսզի այստեղ ևս սաներին չմոռանան։ Տոնական օրվա ավարտին ներկաները կտրում են տորթը ու բաժակ են բարձրացնում ավարտող երեխաների ավելի լավ ապագայի համար։ Հիմա ամառային կյանքի մասին 2013 թվականից մինչ օրս հայ-ամերիկյան բարեկամություն ճամբարի շրջանակներում կազմակերպվում է ամառային հանգիստ Վրաստանի Բաթում քաղաքում։ Այս տարի Բաթումում ամառային հանգստի հնարավորություն է տրվել 12-ից 16 տարեկան 45 Ստեփանավանցի երեխայի։ Այս ամենը հնարավոր է դառնում հայ և ամերիկացի բարերարների շնորհիվ, ընտրվում են սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներ։ Ճամբարը իրականություն է դառնում նաև Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյանի աջակցությամբ, վերջինս հոգում է ճանապարհած ախսա անհրաժեշտության դեպքում նաև այլ աջակցություն է ցուցաբերում, որպեսզի ծնողազուր կանապահով կամ ազատամարտիկների ընտանիքների երեխաները լիարժեք հանգստանան։ Անցած շաբաթ Ստեփանավանից Բաթում է մեկնել երեխաների հերթական խումբը։ Ես իմ և ծնողների կողմից իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում մեր քաղաքի քաղաքապետին և մեր ամերիկահայ բարեկամներին, երեխաներին այսպիսի աջակցություն ցույց տալու հաճույք պատճառելու համար։ Եվ մեր բոլորիս կողմից ցանկանում ենք, որ ծրագիրը շարունակական լինի և մեր քաղաքապետը միշտ մեր կողքին լինի։ Այժմ մեկ մարզական լուր։ Ստեփանավանում կայացավ արդեն ավանդական դարձած Գագիկ Մանուկյանի հիշատակին նվիրված ազատ ոճին բշամարտի հուշամրցաշարը։ 16-րդ հուշամրցաշարին մասնակցում էին հանրապետության տարբեր համայնքների՝ Կառնու, Չարենցավանի, Իջևանի, Գյումրու, Նորհաճնի, Մարմնաշենի, ինչպես նաև Լոռու մարզի բոլոր համայնքների մարզիկները։ Մրցաշարը անցկացվում Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի հովանավորությամբ։ Ստեփանավանի քաղաքային մարզադպրոցի տնօրեն Արտակ Սականյանը, կարևորելով նմանատիպ մրցաշարերի անցկացումը, նշեց, որ մրցումների միջոցով ստուգվում է մարզիկների պատրաստվածությունը, մարզիչները նկատում են իրենց սաների թերությունները և սկսում են աշխատել տվյալ ուղղությամբ։ Ուզեմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր քաղաքապետին, մեր աջակիցներին, մեր հյուրերին, որ այսօր եկել մասնակցում են մեր մրցաշարին, իրանք որ չգան, իհարկե մեր մրցաշարը չի կայանա։ Եվ կցանկանամ, որ հաղթեն ուժեղագույնները, իհարկե ուզեի, որ մեր քաղաքի ուրիշները լավ ելույթ ունենան։ Մրցումներն անց են կացվում երկու տարիքային խմբում 2004-ից 5 և 2002-ից 3 թվականներին ծնված պատանիների միջև։ Այս տարի լավագույնը ճանաչվելու համար մարզիկները պայքարում էին 10 քաշային կարգում։ Կարևորությունը շատ մեծ է, որովհետև պետք է որ մասնակցություն ունենան մրցումներին, որպեսզի կարողանան ընդերկվեն Հայաստանի հավաքական թիմում և ձեռք բերեն փորձ։ Իհարկե ընկերություն անում մյուս մեր քաղաքի ուրիշների հետ։ Չարենցավանի թիմի գլխավոր մարզիչ, միջազգային կարգի մրցավար Նորիկ Մալխասյանը կարևորեց մրցաշարի անցկացումը։ Նշեց, որ նմանատիպ մրցումների ժամանակ պատանի մարզիկները նախ և առաջ ձեռք են բերում փորձ ավելի մեծ մրցակոր գալու համար։ Պատանիները մեր դեռահասները փորձ են ձեռք բերում միջազգային մրցաշարին մասնակցելու համար։ Կարամ ասեմ, որ նման մրցաշարից կազմում է արդեն Հայաստանի հավաքական նման երեխաների մասնակցությամբ։ Տպավորությունների մասին մի բան կարամ ասեմ, որ պատանեկության տարիներին առաջ անգամ ես այդ մրցաշարը մասնակցել եմ, գալուց առաջ նայել եմ դիպլոմների հավաքածուն, գտել եմ 79 թիվ, շատ փոքր ենք եղել։ Այսօր կարամ ասեմ, 60 տարիքում առաջ անգամ Ստեփանավան եմ և շատ գրավիչ է, շատ լավնա ձեր ձորերը, ձեր բնությունը, ընդհանրապես մարդկությունը շատ հիասքանչ է, դրա մասին կարամ ժամերով խոսեմ ու չհագենամ։ Թեժ պայքարից հետո հուշամրցաշարի մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին պատվոգներով և մեդալներով։
Վերջում տեղեկացնենք նաև, որ Ստեփանավանի քաղաքապետարանում տեղի է ունեցել 1 աճուրդ և 2 մրցույթ, այդ մասին տեղեկություններ կարող եք ստանալ stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքերից։ Stepanavan.am և Ստեփանավանի քաղաքապետարանի մամուլի ծառայություն Facebook-ում սրանք այն միջոցներն են, որոնց շնորհիվ ևս կարելի է տեղեկություններ ստանալ Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Իսկ այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։